Ողջույն սիրելի փոքրիկներ, մենք այսօր նոր տառ չենք սովորելու, փոխարենը ամփոփելու ենք նախորդ սովորած 4 տառերը։ Եկեք միասին վերհիշենք, թե որոնք էին դրանք. G, K, Չ եւ Ղ։ Մենք պետք է անընդհատ վերհիշենք եւ ամրապնդենք մեր գիտելիքները, որպեսզի լինենք կիրթ ու գրագետ։ Դե ինչ, սկսենք G տառից։ G տառը սովորելիս մենք իմացանք, որ G-ն բաղաձայն հնչյուն էր։ Ինչու՞, որովհետև այն ենթարկվում էր բաղաձայնների բոլոր կանոններին։ Հնարավոր չէր երգել եւ վերջում ը ենք լսում։ Ինչպես նաեւ մենք հիշեցինք շատ կենդանիների, որոնց անվան մեջ թաքնված էր G հնչյուն տառը։ Հիմա միասին մենք կլուծենք այս խաչ բառը եւ եւս մեկ անգամ կվերհիշենք այդ կենդանիներին։ Երեխաներ, դուք եւս վերցնում եք գրիչներն ու թղթերը եւ միասին գրում ենք։ Տեսնենք ինչ է պատկերված առաջին թվի տակ։ Ահա, սագ։ Նաև ասեմ, որ մենք ունենք արդեն այստեղ գրված սիրամարգ բառը։ Սիրամարգը թռչուն է եւ վերջում, բառավերջում եւս ունենք G հնչյուն տառը։ Լրացնում եմ առաջին բառը սագ։ Ահա, այստեղ եւս բառավերջում թաքնված է G հնչյուն տառը։ Երկրորդը մեզ մոտ կրյան էր, բայց կարծես թե կրյա բառի մեջ չկա G տառը, ինչևէ լրացնենք խաչ բառը և գրենք կրյա։ Ահա, հաջորդը երրորդն է գործ, գործ բառի մեջ կա G տառը և այն բառասկզբում է։ Երեխաներ, ինձ հետ միասին գրում ենք գործ։ Ստացվեց, հաջորդը մեզ մոտ, ահա, գար, մենք պետք է գրենք գար, որ ստացվի 3 տառով մեր խաչ բառը ճիշտ։ G, A, R, ան արդեն գրված էր, մենք ավելացրեցինք G-ն ու R-ն, ստացվեց խաչ բառը։ Հաջորդը ինչ է, հինգերորդը, գոմեշ, ահա, գոմեշ է 5-րդ թվի տակ պատկերված։ Եվ G-ն մեզ մոտ բառասկզբում է։ Ահա երեխաներ, գոմեշ։ Հաջորդը 6-րդն է։ Սա ինչ է։ Ճիշտ եք, գայլ։ Տեսնենք, ահա, մի փոքր շունիկի է նման, բայց հաստատ մեր խաչ բառը ճիշտ լինելու համար պետք է գրենք գայլ։ Ահա, դարձյալ բառասկզբում է մեզ մոտ G հնչյուն տառը, 7-րդը մեզ մոտ վագր է և այս դեպքում G-ն բառամիջում է երեխաներ։ Միասին գրում ենք V, A, G, Ž, վագր։ Եվ վերջինը մեզ մոտ մնաց, ահա, 8-րդը ագրավ, բառամիջում է G-ն, ագրավ։ Ահա երեխաներ, մենք միասին լուծեցինք այս բարդ կենդանական խաչ բառը։ Հաջորդիվ մենք պետք է տեսնենք, թե ինչպես է գրվում G-ն, ավելի ճիշտ վերհիշենք։ G մեծատառը գրելու համար տողի վերևի հատվածից կոր գծով դեպի ձախ ուղղությամբ իջնում ենք մինչև տողը, հատում այն, այնուհետև դեպի աջ ուղղությամբ շարունակում այն, հասնելով սկզբնական կետին։ Այնուհետև տառի բարձրությունից մասնիկին կպած ուղիղ գծով իջնում ենք դեպի ներքև, հատում տողը, հասնելով մինչև մեջտեղի հատվածը։ Դրանից հետո գծին կպած տողի վրա ալիքաձև մասնիկ ենք անում։ G փոքրատառը գրելու համար տողից մի փոքր վերև ընկած հատվածից կոր գծով դեպի ձախ ուղղությամբ իջնում ենք մինչև տողը, հատում այն, այնուհետև դեպի աջ ուղղությամբ շարունակում այն, հասնելով սկզբնական կետին։ Այնուհետև տառի բարձրությունից մասնիկին կպած ուղիղ գծով իջնում ենք դեպի ներքև, հատում տողը, հասնելով մինչև մեջտեղի հատվածը։ Դրանից հետո գծին կպած տողի վրա ալիքաձև մասնիկ ենք անում։ Հաջորդը երեխաներ մեզ մոտ K հնչյուն տառն է։ Մենք իմացանք, որ K-ն բաղաձայն հնչյուն է։ Ինչու, որովհետև այն ձայն չունի եւ հնարավոր չէ երգել։ Ինչպես նաեւ K տառը սովորելիս մենք մի առած սովորեցինք։ Հիշում եք։ Լավ է գիտունին գերի, քան անգետին սիրելի։ Այս առածի իմաստն այն է, որ խելացի գիտուն մարդուն կարելի է լինել անգամ գերի, իսկ անխելք հիմար մարդուն նույնիսկ սիրելի լինելը ցանկալի չէ։ Երեխաներ, եկեք միասին վերհիշենք, թե ինչպես է գրվում K տառը, որպեսզի միասին
խաղ խաղանք։ Ք մեծատառը գրելու համար տողի վերևի հատվածից ուղիղ գծով իջնում ենք հատում տողը եւ մի փոքր ցած իջնում։ Այնուհետև գծի բարձրությունից աջ կողմում փոքրիկ կլորավուն մաստիկ ենք անում։ Վերջում տողի վրա գիծը հորիզոնական ուղղությամբ հատող ալիքաձև մաստիկ ենք անում։ Ք փոքրատառը գրելու համար տողի վերևի հատվածից ուղիղ գծով իջնում ենք ներքև, հատում տողն ու մի փոքր ցած իջնում։ Այնուհետև գծի ձախ կողմում տողից մի փոքր վերև կլորավուն մաստիկ ենք անում, տողի վրայով անցնում եւ մի փոքր դեպի աջ թեքում այն։ Երեխաներ, հիմա մենք միասին կխաղանք աջ եւ ձախ խաղը։ Ուշադիր եղեք, դուք եւս վերցրեք գրիշներն ու տետրերը միասին գրենք։ Մենք ունենք այստեղ մի շարք բառեր։ Եվ աչից կամ ձախից ավելացնելով Ք տառը պետք է ստանանք նոր բառ։ Միասին ուշադիր, առաջին բառը գրված է վան։ Փորձենք ձախից ավելացնել Ք տառը։ Ք վան։ Նման բառ չկա։ Դուք եւս չեք հիշում։ Դե դեպքում փորձենք աջ կողմից ավելացնել Ք-ն։ Վանք։ Ահա, այս դեպքում ստացվեց բառ վանք։ Ավելացնում ենք աջ կողմից Ք-ն։ Հաջորդը մեզ մոտ սար, քսար, նման բառ չկա, սարք։ Ավելացնում ենք դարձյալ աջ կողմից Ք տառը։ Սարք։ Հավ, հավք, դարձյալ աջ կողմից ենք ավելացնում Ք-ն։ Ահա, սպաս, սպասք։ Աջ կողմից ավելացնելով Ք-ն ստանում ենք նոր բառ։ Գիր, գիրք։ Բոլոր բառերը փաստորեն աջ կողմից ենք ավելացնում Ք-ն։ Ահա, ստացվեց գիրք։ Սան, քսան։ Այս դեպքում ավելացնում ենք ձախ կողմից Ք-ն եւ ստանում ենք նոր բառ։ Հոն, հոնք։ Դարձյալ աջ կողմից ենք ավելացնում Ք-ն եւ ստանում ենք նոր բառ։ Եկեք միասին եւս մեկ անգամ կրկնենք։ Վանք, սարք, հավք, սպասք, գիրք, քսան, հոնք։ Ահա երեխաներ, Ք տառը եւս վերհիշեցինք։ Կարող ենք անցնել հաջորդ տառին։ Հաջորդ տառը մեզ մոտ Չ հնչյուն տառն է։ Մենք գիտենք, որ Չ-ն բաղաձայն է։ Ինչ է ստացվում այսօրվա մեր տառերի մեջ երրորդ բաղաձայն հնչյունն է։ Եկեք վերհիշենք բառեր, որոնք սկսվում էին Չ հնչյուն տառով։ Չիր, չամիչ, չոր, չխչիկ, չմուշկ եւ 4 թիվը։ Դրանք բոլորը սկսվում էին Չ հնչյուն տառով։ Երեխաներ, նաև միասին եկեք վերհիշենք, թե ինչպես էին գրվում Չ մեծատառն ու Չ փոքրատառը, որպեսզի միասին անցնենք Չ տառի յուրահատուկ հատկությանը։ Չ մեծատառը գրելու համար տողի վերևի հատվածում փոքր շրջանաձև մասնիկ ենք անում։ Այնուհետև դեպի ձախ թեքվող գծով իջնում ենք դեպի ներքև ու հասնում տողին։ Հետո գծի ներքևում դեպի ձախ բարձրացող գծիկ ենք անում։ Չ փոքրատառը գրելու համար տողի վրա փոքր մասնիկ ենք անում, որը շարունակում ենք ուղիղ գծով, իջնում ենք ներքև, հատում տողը եւ հասնելով մինչեւ տողի մեջտեղի հատվածը դեպի աջ թեքվող փոքր մասնիկ ենք անում։ Ահա երեխաներ, մենք վերհիշեցինք, թե ինչպես են գրվում Չ մեծատառն ու Չ փոքրատառը։ Իսկ հիմա եկեք հիշենք, թե ինչպիսի հատկություն ուներ Չ հնչյուն տառը։ Այն շատ է սիրում չեմուչում անել։ Երբ մենք խոսում ենք ու ինչ-որ մի բանի հետ համաձայն ենք, ասում ենք այո կամ խոսակցական լեզվով հա, իսկ երբ համաձայն չենք, ասում ենք ոչ, չէ։ Լսեցիք, երկու դեպքում էլ ունենք Չ հնչյուն տառը։ Բայց բացի դրանից երեխաներ, Չ-ն հետաքրքիր հատկություն ունի։ Այն բառերին ավելանալով բառասկզբում բառին տալիս է հակառակ ժխտող իմաստ։ Եկեք միասին մի քանի օրինակով վերհիշենք։ Ասել, ավելացնում ենք Չ-ն բառասկզբում եւ ստացվում է չասել։ Ուզել, չուզել։ Անել, չանել։ Հիշեցիք երեխաներ, Չ-ն ավելացնելով բառի սկզբում ստանում ենք բառի հակառակ իմաստը։ Ասել, չասել, ուզել, չուզել, անել, չանել։ Վերջ, կարծես թե ոչինչ բաց չթողեցինք Չ տառի մասին։ Հաջորդ տառը մեզ մոտ Ղ հնչյուն տառն է։ Այն եւս բաղաձայն է։ Ես հաստատ հիշում եմ, որ այն բաղաձայն է, բայց ձեզ համար եւս մեկ անգամ կփորձեմ հիմա։
Նույնիսկ արտասանելն է դժվար, ուր մնաց երգել, հաստատ բաղաձայն է։ Ղ տառը սովորելիս մենք հիշեցինք բառեր, որտեղ ղ-ն լսվում էր բառասկզբում, օրինակ ղեկ, լսվում էր բառամիջում, օղակ, աղվես, աղավնի, եղևնի եւ ունեինք բառեր, որտեղ ղ-ն բառավերջում էր, օրինակ աստղ, լող, տող, արկղ։ Ինչ է մնացել վերհիշելու։ Ճիշտ եք, պետք է տեսնենք, թե ինչպես է գրվում ղ տառը։ Ղ մեծատառը գրելու համար տողի վերևի հատվածից փոքր կեռիկով մասնիկ ենք անում եւ ուղիղ գծով իջնում ենք մինչեւ տողը։ Այնուհետև մասնիկի բարձրությունից նույն մասնիկից երկրորդն ենք անում, որը ուղիղ գծով իջնում ենք դեպի ներքև, հատում տողը, մի փոքր իջնում ու ժապավենաձև փոքրիկ մասնիկ ենք անում։ Ղ փոքրատառը գրելու համար տողի վրա փոքր գծիկ ենք անում, այնուհետև գծիկին կպած փոքր մասնիկ ենք անում, հետո ուղիղ գծով իջնում ենք ներքև, հատում տողն ու դեպի աջ թեքվող փոքր մասնիկ անում։ Դե քանի որ վերհիշեցինք, թե ինչպես է գրվում Ղ տառը, կարող ենք խաղ խաղալ։ Երեխաներ, մեր գրատախտակի վրա գրված են 5 բառ։ Մենք պետք է հասկանանք միասին, թե նրանցից 4-ը ինչ օրինաչափությամբ են կապված իրար հետ։ Պետք է գտնենք ավելորդ բառը։ Եկեք միասին հասկանանք նախ ինչ բառեր ունենք։ Սեղան, արկղ, օղակ, աղյուս եւ աղյուսակ։ Փորձենք միասին հասկանալ, թե ինչ օրինաչափությամբ են կապված 4 բառերը իրար եւ որն է ավելորդը։ Տեսնենք Ղ տառը բոլոր բառերի մեջ կա։ Սեղան, այո, արկղ, բառավերջում, օղակ, աղյուս եւ աղյուսակ։ Այո, բոլորում Ղ տառը կա։ Այդ դեպքում որն է տարբերությունը եւ նմանությունը 4 բառերի։ Գուցե տառերի քանակը սեղանը 5 տառ ունի, արկղը 4, օղակը 4, չէ, չենք գտնում։ Եկեք վանկերով արտասանենք երեխաներ այս բառերը։ Սե Ղան, ար, կղ, օ, ղակ, աղ, յուս, աղ, յու, սակ։ Ահա երեխաներ, գտանք փաստորեն նմանությունն ու տարբերությունը։ Այս 4 բառերը երկվանք էին, իսկ աղ, յուս, սակը եռավանք։ Դե ինչ սիրելի փոքրիկներ, վերհիշեցինք նաև Ղ տառը։ Ինձ մնում է ձեզ հիշեցնել, որ պետք է շատ վարժություններ անեք, կրկնեք մեր սովորած տառերը, որպեսզի լինեք գրագետ ու գրաճանաչ։ Կհանդիպենք հաջորդ դասին եւ կսովորենք նոր տառ։ Հաջողություն։ Բարև ձեզ, իմ շատ սիրելի հեռուստադիտող երեխաներ։ Այսօր ես ձեզ շտապում եմ ուրախացնել եւ ասել, որ նորից հայտնվելու ենք երաժշտության զարմանահրաշ աշխարհում։ Այսօր մենք նորից սովորելու ենք երաժշտության մասին, ծանոթանալու ենք կոմպոզիտորների հետ։
բայց մինչ այդ եկեք ծանոթանանք ինձ հյուր եկած երեխաների հետ։ Բարև ձեզ երեխաներ։ Բարև։ Եկեք ծանոթանանք։ Ես ընկեր Շուշանն եմ։ Ես Աննա Խաչիկյանն եմ։ Ես Ենով Քակոբյանն եմ։ Շատ ուրախ եմ ձեզ տեսնել մեր տաղավարում։ Սիրելի երեխաներ, մենք այսօր խոսելու ենք երաժշտության մասին։ Ես ուզում եմ մենք մտաբերենք, որ կոմպոզիտորների մասին ենք մենք արդեն խոսել, ում հետ ենք ծանոթացել եւ ամենակարևորը այսօր որ կոմպոզիտորի մասին ենք սովորելու։ Ահա, հիմա ուզում եմ դուք ինձ ասեք, ով է նկարում պատկերված։ Կոմիտասը։ Դե իհարկե Կոմիտաս, հայ-հայտնի երգահան երաժշտագետ կոմպոզիտոր, ով գրել է Կաքավի գովքը երգը, ինչպես նաև երեխաներ հավաքագրել եւ մշակել է բազմաթիվ ժողովրդական մեղեդիներ։ Իսկ հիմա հաջորդը Մոցարտ։ Մոցարտ, իհարկե, Մոցարտի մասին մենք արդեն սովորել ենք։ Մոցարտը 5 տարեկանում արդեն գրում էր ամբողջական ստեղծագործություններ։ Հաջորդը, տեսնեմ գիտեք այս կոմպոզիտորը։ Արնո Բաբաջանյան։ Դե իհարկե Արնո Բաբաջանյան։ Նրան հնարավոր չէ շփոթել ոչ մեկի հետ։ Սիրելի երեխաներ, Արնո Բաբաջանյանի մասին մենք դեռ անպայման սովորելու ենք։ Հաջորդը Արամ Խաչատրյան։ Արամ Խաչատրյան, համաշխարհային երաժշտության դասական կոմպոզիտոր Արամ Խաչատրյան։ Հենց Արամ Խաչատրյանի մասին էլ այսօր մենք միասին կխոսենք։ Դեռ դպրոցական տարիներից Արամ Խաչատրյանին ամենաշատը գրավում էին երաժշտության դասերը, բայց ամեն ինչ մի փոքր այլ կերպ ընթացավ։ Նա սովորեց նոտաները միայն 19 տարեկանում։ Ընտանիքը որոշել էր, որ Արամը բժիշկ կամ ինժեներ պիտի դառնա, բայց մեծ եղբայրը Սուրեն Խաչատրյանը նրան տարավ Մոսկվա, որտեղ Արամ Խաչատրյանը սովորեց Գնեսինների անվան երաժշտական ուսումնարանում, Թավջութակի դասարանում։ Նա տարված էր երաժշտությամբ, բայց եւ չէր մոռանում հոր ցանկությունը, պետք է բժիշկ դառնար։ Երաժշտությանը զուգահեռ սովորում էր Մոսկվայի համալսարանի ֆիզիկա-մաթեմատիկական ֆակուլտետում, ստանալով կենսաբանական կրթություն, բայց ի վերջո երաժշտությունը հաղթեց։ Խաչատրյանը ընդունվեց Մոսկվայի պետական կոնսերվատորիա սովորելու կոմպոզիտորական գործ։ Ահա երեխաներ, դուք իմացաք Արամ Խաչատրյանի մասին։ Դուք տեսաք նրա նկարը, վստահ եմ կմտաբերեք։ Իսկ հիմա առաջարկում եմ մի խաղ խաղալ։ Տեսեք, գրատախտակին դուք տեսնում եք ինչի նկարներ։ Շնիկների։ Շնիկների նկարներ։ Իսկ հիմա եկեք լսենք երաժշտությունը։ Այո, շատ տխուր երաժշտություն է երեխաներ։ Տխուր շնիկ։ Սա տխուր շնիկի պատմությունն է Արամ Խաչատրյանի։ Ահա, ես էլ նայում եմ գրատախտակին եւ մտածում եմ, չէ՞ որ այստեղ ես տեսնում եմ շատ ուրախ շնիկներ, որոնք վազվզում եւ խաղում են, բայց երաժշտությունը կարծես թե երեխաներ շատ տխուր էր։ Ես ուզում եմ ձեզ մի շատ հետաքրքիր պատմություն պատմեմ, ընկեր Շուշան։ Ես լսում եմ, բոլորս քեզ շատ ուշադիր լսում ենք։ Արամ Խաչատրյանի շնիկի մասին։ Արամ Խաչատրյանը ունեցել է մի շատ սիրելի շնիկ։ Անունը եղել է Լյադը։ Լյա եւ Դո նոտաների անուններն է դրել։ Ահա։ Ցավոք սրտի Լյադոն հիվանդացել է եւ մահացել։ Երբ որ իր շնիկը մահացել է, Արամ Խաչատրյանը պիես է նվիրել իր շնիկին։ Ահա, կեցցեզ Ենովք, այո երեխաներ, Արամ Խաչատրյանին Գերմանիայում նվիրել էին մի շնիկ, որին նա շատ սիրում էր։ Դե իհարկե դուք չեք զարմանա, երբ իմանաք, որ նրա անունը հենց Լյա Դո էր, չէ՞ որ նա կոմպոզիտոր է եւ շնիկին էլ պիտի անվաներ նոտաների անուններով։ Աննա ջան, կարող ես ցույց տալ որն էր տխուր շնիկը։ Այս շնիկը։ Այո։ Մենք նկարները փակցրել էինք եւ Աննան հեշտությամբ առանձնացրեց տխուր շնիկին, որի մասին էլ մենք լսեցինք երգը։ Կեցցեք։ Սիրելի երեխաներ, Լյա Դոյին նվիրված ստեղծագործության մասին դուք միգուցե չգիտեիք, բայց վստահ եմ, որ հենց հիմա հնչող երաժշտությունը դուք անպայման կճանաչեք։ Ընկեր Շուշան, ես ուզում եմ ձեզ մի շան ասեմ։ Լսում եմ, իհարկե ասա Ենով, դու իմացար, որ ստեղծագործությունից էր այս հատվածը։ Այո,
Դա Գայանե բալետից առանձնացված մի պար է, որը սրերով պարն է։ Որը կոչվում է սուսերով մարդ, կեցցես, մենք հենց հիմա լսեցինք մի հատված Գայանե բալետից, որը կոչվում է սուսերով պար։ Սիրելի երեխաներ, դուք հաղորդման հենց սկզբում նկատեցիք տաղավարում երաժշտական գործիք։ Խնդրում եմ Ենով, կներկայացնես ինչ երաժշտական գործիք է։ Սա ուդ է, հայկական գործիք է։ Ահա, իսկ դու կարող ես ուդով մեզ համար օրինակ Գայանե բալետից որևէ հատված նվագել։ Այո, կարող եմ վարդագույն աղջիկների հատվածը նվագել։ Մենք սիրով կլսենք։ Ենով, կեցցես, մենք իհարկե կարող ենք անվերջ լսել այս երաժշտությունը, որը Աննա քեզ դուր եկավ։ Այո։ Իհարկե դուր եկավ։ Մենք բազմաթիվ անգամներ ենք ասել, որ երաժշտությունը շատ մեծ դեր ունի մեր կյանքում։ Մենք կարող ենք երեխաներ երաժշտության միջոցով փոխել մեր տրամադրությունը։ Մենք գիտենք նաև, որ կարելի է երաժշտության միջոցով բուժել հիվանդություններ։ Ես վստահ եմ, որ քո երաժշտությունը երաժշտական գործիքով, որը կոչվում էր ուդ, մենք լսելով կարող ենք շատ դրական էմոցիաներ ունենալ։ Կեցցես, հրաշալի էր։ Ինչպես էր կոչվում հատվածը։ Վարդագույն աղջիկների պար։ Ահա։ Ընկեր Շուշան, նաև կուզեմ Գայանե բալետի մասին մի շատ հետաքրքիր պատմություն պատմեմ։ Արամ Խաչատրյանը Մոսկվայից եկավ Հայաստան, շրջեց ամբողջ Հայաստանով, հավաքեց ազգային մեղեդիները եւ ստեղծեց Գայանե բալետի պարի մեղեդին։ Ահա։ Այդպես Գայանե բալետը բեմադրվեց առաջի անգամ երկրորդ համաշխարհային պատերազմի ժամանակ ամենաթեժ պահին։ Ապրես Ենով, ես վստահ եմ, որ բոլոր քո հասակակիցները շատ մեծ ուշադրությամբ լսեցին քո բոլոր պատմությունները, անպայման մտապահելու են։ Մենք այսօր այդքան հարստացրեցինք մեր գիտելիքները։ Սիրելի երեխաներ, այժմ առաջարկում եմ լսել ևս մի ստեղծագործություն։ Դե ինչ, ով կարող է ասել, որ ստեղծագործությունից է այս հատվածը։ Դիմակահանդես։ Այո, երեխաներ, մենք հենց հիմա լսեցինք մի հատված դիմակահանդես բալետից, բայց ես ձեզ մի փոքրիկ գաղտնիք հիմա կասեմ։ Դիմակահանդես բալետը չի գրել Արամ Խաչատրյանը։ Արամ Խաչատրյանը գրել է ստեղծագործություն թատրոնի ներկայացման համար։ Միայն տարիներ հետո նրա աշակերտ Էդգար Հովհաննիսյանը երեխաներ վերցնելով երաժշտությունը ստեղծել է դիմակահանդես բալետը։ Ահա, սա էլ իմացանք, իսկ հիմա ես ուզում եմ Ենովքին հարցնել։ Դու գիտես Ենովք, Արամ Խաչատրյանը ինչ երաժշտական գործիքների էր տիրապետում։ Արամ Խաչատրյանը տիրապետում էր թավ ջութակին եւ ջութակին, բայց ցավոք սրտի Արամ Խաչատրյանը չկարողացավ թավ ջութակը ուսումը շարունակել։ Ինչու՞։ Որովհետեւ իր ձեռքը ընթացքում վնասեց եւ իր դրանից հետո իր ամբողջ ուշադրությունը նվիրեց կոմպոզիցիային։ Ահա, երաժշտական գործիքներից մի քանիսը նա նվագում էր, ինչպես որ դու նշեցիր, եւ ստեղծել է Արամ Խաչատրյանը հրաշալի բալետներ, որը հայտնի է երեխաներ ոչ միայն մեր երկրում, այլ ամբողջ աշխարհում։ Արամ Խաչատրյանը համարվում է համաշխարհային երաժշտության դասական։ Դե ինչ, այսօր մենք միասին այնքան բան իմացանք Արամ Խաչատրյանի մասին, ուսումնասիրեցինք նրա մի քանի ստեղծագործություններ, լսեցինք այդ երաժշտությունը, ինչպես նաև մենք տաղավարում ցույց տվեցինք Ենովքի երաժշտական գործիք ուդը, որը նա մեզ համար նվագեց։ Հրաշալի է հայտնվել երաժշտության աշխարհում, սիրելի երեխաներ։ Մենք շարունակելու ենք անպայման մեր ուսումնասիրություններն այնտեղ, բայց այսօրվա համար ես նախատեսել էի այսքանը։ Դե ինչ, ես ձեզ հրաժեշտ եմ տալիս, դեռ անպայման հանդիպելու ենք։ Ցտեսություն։ Ցտեսություն։